Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Նախ պարոն Հարությունյան ուզում ներողություն խնդրեմ, մի դիտարկում ունեմ, որը չի հասցրել կատարել նախապես, ուղղակի փաստերին ուշադրություն դարձնելով նախաբանի հատվածում մի սահմանում կա, որը կարծում եմ մի քիչ ճշգրտման կարիք ունի։ Մենք ունենք ձևակերպում պետություն ազգային եկեղեցի լարված փոխհարաբերություններ։ Իրականում ազգային եկեղեցին որևէ լարված փոխհարաբերություն չի կարող ունենալ պետության հետ եւ այսօրվա դրության պետական իշխանության կրողներն են, որոնք այդ լարվածությունը ստեղծել են։ Վերնագրի առումով խնդիր չկա, որտեղ հենց պետություն եկեղեցի հարաբերությունները այն է, ինչ կարգավորվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ դրանից ոչինչ ավելի։ Շատ գնահատականներ կարող են հնչել այն բոլոր անձանց վերաբերյալ, ովքեր ինչ որ կերպ ներգրաված են այս վարույթներին։ Ես ինքս տարբեր հարթակներում շատ գնահատականներ հնչեցրել եմ, այսօր այս կարճ ժամանակը չեմ ուզում օգտագործել գնահատականների համար, ընդամենը ուզում եմ փոքրիչ ամփոփված կերպով հիշատակել են մարդկանց անունները, ովքեր այս process-ին ներգրաված եղել են։ Անձինք, ովքեր ի հակադրություն սահմանադրությամբ իրենց վստահված պետաիշխանական լիազորությունների եւ Հայաստանի Հանրապետությանը ծառայելու շահերին ի հակադրություն թաթախվել են իշխանությունների սանձազերծած պատերազմի մեջ ընդդեմ հայ առաքելական եկեղեցու։ Մասնավորապես Միքայել Սրբազանի գործով քննիչ Վաչե Մխիթարյան, դատախազ Սաշիկ Ավետիսյան ասում են աշխատանքից ազատվել է։ Հանրային մեղադրող դատախազ Արման Բաղդասարյան աշխատանքից ազատվել է, ներկայումս ունի փաստաբանի արտոնակիր եւ հարգելի գործընկերներ, կարծում եմ մենք չափազանց գրկաբաց ենք ընդունում փաստաբանական համայնքում այնպիսի անձանց, ովքեր արդարադատության դեմ ոտնձգություններ են կատարում։ Դատախազ Վահան Հարությունյան Արագածոտնի թեմի գործերով քննիչներ տարբեր պաշտոնատրանձինք, ովքեր ինչպես նշեց նաև նախորդ ելույթ ունեցողը պարոն հարգելի պարոն Դանելյանը ուղղակի միջամտություն են իրականացնում եւ նաև պարոն Հարությունյանը նշեց ուղղակի միջամտություն են իրականացնում եկեղեցու գործունեությանը, խոչընդոտում են պատարակներ կամ ցանկանում են այդպիսի խոչընդոտներ ստեղծել։ Արագածոտնի թեմի գործով քննիչ Նազելի Սարգսյան նույն օրը մեկ քննիչը Արագածոտնի թեմի բոլոր քահանաներին նույն ժամին կանչել է իր մոտ հարցաքննության։ Բնականաբար նույնիսկ ձևական չեմ փորձել պատրանք ստեղծել, որ բաժնի բոլոր քննիչներն են ցանկանում անձանց հարցաքննել մի օրում, որտեղ դա կարևոր է։ Այս մարդը բնականաբար հասկանում է, որ ստորագրելով այսպիսի ծանոթագրերի տակ նաև չի բացառում, որ ստորագրել է իր մեղադրական եզրակացության տակ։ Քննիչ Մարիա Գրիգորյան, քննիչ Դավիթ Դավթյան, քննիչ Արմեն Խաչատրյան, քննիչ Գրիգոր Թամոյան, քննիչ Արտուր Այվազյան, քննիչ Լևոն Քաջազնունի ունեն տարբեր պաշտոններ բաժնի քննիչից մինչև բաժնի պետ, պետի տեղակալ, վարչության պետի տեղակալ։ Հսկող դատախազներ Հայկ Ավետյան, Տիգրան Մուրադյան։ Ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ եւ 6 հոգեվորականների նկատմամբ Գերագույն հոգևոր խորհրդի անդամ 6 հոգևորականների նկատմամբ վարույթ իրականացնող պաշտոնատար անձինք։ Քննիչ Արա Ավագյան, այս քննիչը նաև Արշակ Խաչատրյանի, arczepiskopos Արշակ Խաչատրյանի գործով ներգրաված քննիչն է։ Դատախազ Խաչատուր Գալստյան։ Նաև մոռացա նշեմ Միքայել Սրբազանի գործով դատախազ Արգամ Դալլաքյանին, ինչպես նաև Բագրատ Սրբազանի եւ մյուս 17 արդարների գործով քննիչ Գրիգոր Մնոյանին, դատախազներ Հայկ Հովանեսյան, Գորիկ Հովակիմյան։ Նաև մենք ունեցել ենք վարույթներ, երբ որ մեր հարգելի գործընկերները, փաստաբանները դիմումներ են ներկայացրել քննչական մարմինների եկեղեցու դեմ սանձազերծված հանցագործությունների մասով, մասնավորապես տարածքներ զավթել եկեղեցու հոգևորականների ծառայությանը խոչընդոտել եւ այդպիսի հաղորդումներին պատշաճ ընթացք չեն տվել քննիչներ Վերջուհի Հայրապետյանը, Խորեն Քուրդօղլյանը, Արադ Եղոյանը, դատախազներ Արտակ Հարությունյանը, Նարեկ Մովսիսյանը, Հայկ Մանանձյանը։ Այս ցանկը ցավոք սրտի եւ բնականաբար սպառիչ չէ, շատ պաշտոնատար անձինք դուրս են մնացել այս ցանկից, որովհետեւ մենք հասկանում ենք, որ այս մարդիկ սոստ կատարողներ են եւ այդ հրահանգը գալիս է ավելի վերներից, այսինքն թե վարչության քննիչը
որևէ գործողություն է կատարել ապօրինի եկեղեցու դեմ, այդ գործողությունը բնականաբար մասնակից այդ գործողությանը այդ նույն վարչության պետը, այդ նույն վարչությունը կուրացիա անող համապատասխան տեղակալը, քննչական դատախազական մարմինների ղեկավարները։ Եվ ունենք դատավորներ, որոնց անունը հանրությանը հայտնի է, ովքեր ներգրավված են այս process-ներում, դատավորներ Կարեն Ֆարխոյան, Մասիս Մելքոնյան, ովքեր աչք չեն թարթում ապօրինի մեղադրանքներով անձանց կալանավորելու հարցում, հատկապես arczepiskoposների խափանման միջոցները կիրառելու հարցում, շատ հաճախ դուրս ամնում այս ամենից Մնացական Մարտիրոսյանի անունը, որովհետև կատարողների անունները ավելի ակնառու են, բայց չմոռանանք, որ յուրաքանչյուր այդպիսի մակագրություն հատուկ գնում այս դատավորներին հենց իր մակագրությամբ, հիմա արդեն դատարանի նախագահ չի այլևս այդ լիազորությունը գոնե թե չի իրականացնելու, եւ նաեւ դատավոր բարձրագույն դատական խորհրդի անդամ Էդգար Հովհաննիսյան, ով ինքը որոշել է, որ ինքը պետք է սահմանի հայ առաքելական եկեղեցու կանոնական հարցերի կարգավորումներ։ Այս բոլոր անձինք ինչպես անձամբ ինքնուրույն, այնպես էլ այլ անձանց հետ իրենց գործողությունները փոխհամաձայնացնելով ոտձգել են հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, եւ ես մեր հանրությանը առաջարկում եմ լավ հիշել այս անունները եւ համապատասխան վերաբերմունք դրսևորել այս անձանց նկատմամբ։ Խոսքը չի վերաբերվում ատելության խոսքի, բռնության կամ վիրավորանքի։ Ընդհանրապես որ պարզ մարդկային հարաբերություններում շփում կունենաք այս մարդկանց հետ, նկատի ունեցեք, որ իրենք հենց այն մարդիկ էին, ովքեր ամենավատ ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության համար մասնակից են եղել այս բոլոր ապօրինություններին։ Ես հույս ունեմ, որ պատմությունը մեր հանդեպ այնքան դաժան չի գտնվելու եւ մենք կարողանալու ենք ապրել այնպիսի Հայաստանի Հանրապետությունում, որում բոլոր այս անձինք ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Շնորհակալություն։